Պետրոսյանը ուր է։ Տեսեք։ Պարոն Միրզոյան, դուք տեղյակ եք, թոշակ դուք կարաք ասեք, թոշակ ինչ կարաք։ Բայց հիմա ինչ։ Չէ, 36 000, պլյուս 10 000։ Բայց մի րոպե, անկանխիկ առևտուր դեպքում է 20%, հələ արկայով 22% է առևտրի, այդ գիտեք այդ ծրագիրը։ Գիտեմ, վարչապետ, բայց մի առավոտի չեմ կարող։ Ինչի՞։ Մի րոպե, մի րոպե, մեկը, մեկը Չի բռնում ժամերի, շատ անգամ երկու անգամ են։ Չէ, չէ, կարելի է վճարում անել։ Չէ, առևտուր որ անեք, չեք կարող, հա։ Մեկը անկանխիկն էլ անում է, վարկն է Չեմ կարող, ճանապարհական Ճանապարհական Իսկ Թոռնիկն է։ Թոռնիկի ծնողներն Դե, չէ, նկատի ունեմ այդ 500 դրամ, իրանք առևտուր անում են, հաց առնում են, հաց առնում են, ես հիմա քարտը դուք ծախսեք այն բաների վրա, որ հնարավոր է անկանխիկ անեն, իրանք թող այդ տրանսպորտի փողը իրանք տան։